Ողջույն բոլորին, այս տեսանյութում կխոսենք ձեր ծննդյան օրվա մասին, տարվա բոլոր օրերի մասին։ Եղեք համբերատար եւ սպասեք ձեր օրվա կանխատեսմանը։ Նաեւ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի չկորցնեք այն։ Ձեր ծննդյան ամսաթվի վրա հիմնված հորոսկոպը կօգնի ձեզ ավելի լավ հասկանալ ինքներդ ձեզ եւ ձեզ հետաքրքրող մեկին։ Այն կբացահայտի մանրամասները ձեր անհատականության, հարաբերությունների, անձնական կյանքի, աշխատանքի, կոչումների եւ առողջության մասին։ Կենդանակերպը բաղկացած է 12 նշանից, որոնցից յուրաքանչյուրը պատկանում է 4 տարրերից մեկին՝ կրակ, հող, օդ կամ ջուր։ Կենդանակերպի նշանը, որի տակ է ծնվում մարդը, ինչպես նաև նրա ծննդյան օրը, որոշում են նրա բնավորությունը, սովորությունները եւ ճակատագիրը։ Ծննդյան ամսաթվի վրա հիմնված հորոսկոպը կօգնի ձեզ ավելի լավ հասկանալ ձեր անհատականությունը։ Այն կբացահայտի ձեր ուժեղ եւ թույլ կողմերը, անձնական եւ ընտանեկան կյանքի հեռանկարները, սիրո եւ ամուսնության համար ամենահարմար զուգընկերներին, մասնագիտական որակները եւ ձեր խոցելիությունները։ Այն կօգնի ձեզ բացահայտել թաքնված տաղանդները եւ զարգացնել դրանք։ Այն նաև կբացահայտի այսօրը ծնված կանանց եւ տղամարդկանց բնավորության գծերը։ Այն նաև կտա ձեզ կյանքը բարելավող խորհուրդներ, որոնք եթե հետևեք, ձեզ կդարձնեն հաջողակ եւ երջանիկ։ Եվ այսպիսով ովքեր որ ծնվել են հունվարի 3-ին, եթե դուք ծնվել եք հունվարի 3-ին, ապա ձեր կենդանակերպի նշանը աճեղջյուր է։ Դա երկրի նաև հողի նշան է։ Հունվարի 3-ին ծնվածների առանձնահատկությունները՝ ուժեղ կողմերը, շփվող, հետաքրքրասեր եւ ամբիցիաները շատ ուժեղ են։ Թույլ կողմերը՝ անհեռանկար նախագծերից հրաժարվելու անկարողություն, սեփական առողջության նկատմամբ անտարբերություն։ Հունվարի 3-ին ծնված կանայք առանձնանում են հետևյալ հատկանիշներով՝ վճռականություն, խնայողություն, անկեղծություն եւ համառություն։ Հունվարի 3-ին ծնված տղամարդիկ օժտված են հետևյալ բնավորության գծերով՝ փառասիրություն, ինքնակատայլագործման ցանկություն, նպատակասլացություն եւ համառություն։ Հունվարի 3-ին ծնվածների ընդհանուր բնութագիրը։ Հունվարի 3-ին ծնվածները աճեղջյուրի նշանի տակ են։ Նրանք բարեխիղճ են, կարգապահ, հավատարիմ եւ անկախ։ Նրանք ունեն լավ հումորի զգացում, ինչը օգնում է նրանց հեշտ լեզու գտնել մարդկանց հետ եւ շատ ընկերներ ձեռք բերել։ Նրանք ունեն ուժեղ կամքի ուժ եւ համառություն եւ միշտ ամեն ինչ ավարտին են հասցնում։ Տարիքի հետ նրանք պահպանում են իրենց երիտասարդական ոգին եւ մնում ակտիվ ու կենսուրախ։ Իրենք տարված են իրենց սիրելի գործունեությամբ, ինչը հաճախ նրանց ստիպում է սահմանափակել իրենց զվարճանքներն ու ընկերների հետ շփումը։ Նրանք ընդունակ են փոխել իրենց կարիերան ողջ կյանքի ընթացքում կախված իրենց հետաքրքրություններից եւ կրքից։ Նրանք սիրում են սովորել եւ ուսումնասիրել շրջապատող աշխարհը։ Այսօր ծնվածները պայքարում են պարտության դեմ եւ ընդունում են իրենց սխալները, այդ իսկ պատճառով նրանք ցավոտ են տանում պարտությունը։ Նրանք խուսափում են խաղամոլությունից եւ ռիսկի դիմելուց։ Նրանք սովոր չեն հույսը դնել բախտի եւ հաջողության վրա։ Նրանք հավատում են, որ ցանկալիին կարելի է հասնել միայն ազնիվ աշխատանքի միջոցով։ Հունվարի 3-ին ծնված կանանց բնութագրերը։ Այս կանայք անկեղծ են, նպատակասլաց, խնայող եւ զգույշ։ Նրանց բնավորության բացասական գիծը համառությունն է, որը խաթարում է ուրիշների հետ ներդաշնակ հարաբերությունները։ Նրանց դժվար է համոզել, նույնիսկ եթե գիտեն, որ սխալվում են։ Այսպիսի կանայք հպարտ եւ ամբարտավան անհատներ են։ Նրանք իրենց ավելի բարձր են զգում ցածր կարգավիճակ ունեցող մարդկանցից, ինչը դժվարություններ է առաջացնում անձնական հարաբերություններում։ Նրանք ձգտում են նյութական բարեկեցության եւ բարձր սոցիալական կարգավիճակի։ Հունվարի 3-ին ծնված տղամարդկանց բնութագրերը։ Այսպիսի տղամարդիկ ուժեղ են, կամային եւ վճռական։ Նրանք հավակնոտ են եւ համառ։ Նրանք նպատակներ են դնում, որոնց հետապնդում են համառորեն։ Նրանք հպարտանում են իրենց հաջողություններով եւ դժվարությամբ են տանում անհաջողությունները։ Այս տղամարդիկ ստանում են լավ կրթություն։ Նրանք ձգտում են ինքնակատարելագործման։ Նրանք հարգում են խելացի եւ գիտակ մարդկանց։ Նրանք ունեն կյանքի ամուր սկզբունքներ, ինչը նրանց հակված է դարձնում կարծրատիպերի եւ փոփոխությունների նկատմամբ։
Հարաբերություններ։ Այսօրը ծնվածները զուսպ են և ամաչկոտ հարաբերություններում։ Նրանք դանդաղ են բացահայտում իրենց զգացմունքները և անում առաջին քայլերը։ Նրանք չեն իդեալականացնում իրենց զուգընկերներին և ընդունում են նրանց բոլոր թերությունները։ Ամուսնության մեջ նման մարդիկ հավատարիմ ամուսիններ են և հոգատար ծնողներ։ Նրանք ուրախ պահեր և ընտանեկան դժվարություններ են կիսում իրենց զուգընկերների հետ։ Նրանք կայուն և հուսալի են, հավատարիմ են բարոյական սկզբունքներին։ Համատեղելիություն։ Հունվարի 3-ին ծնված աճեղջյուրները ամուր ամուսնություններ են կառուցում իրենց կենդանակերպի նշանի ցուլի և առյուծի հետ։ Նրանք մեծ հավանականություն ունեն ներդաշնակ հարաբերություններ ունենալ ձկների, գարիշների և կույսերի հետ։ Նրանք բարդ հարաբերություններ են կազմում խոյերի, խեցգետնի, աղեղնավորի և ջրհոսի հետ։ Հունվարի 3-ին ծնվածների համար ամենահարմար զուգընկերը։ Հետևյալ օրերին ծնված մարդիկ առավել հարմար են սիրո և ամուսնության համար։ Կարող եք գրի առնել այս ամսաթվերը։ Հունվարի 15-ին 28 և 29, փետրվարի 9, 10, 11, 17, 18 և 28, մարտի 1, 6, 7, 13, 15 և 31, ապրիլի 7, 16 և 20, մայիսի 21, 24, 27, հունիսի 7, 23, 30, հուլիսի 1, 4, 17, 21, 27, 31, օգոստոսի 4, 11 և 12, սեպտեմբերի 15, 20 և 28, հոկտեմբերի 1, 6, 17, 18 և 24, նոյեմբերի 8, 10, 11, 25 և 27 և դեկտեմբերի 3, 9 և 11-ին։ Այս օրերին ծնվածները ձեզ համար հիանալի են, իդեալական են ամուսնության և սիրո համար։ Աշխատանք, կարիերա։ Այսօրը ծնվածները առաջնահերթություն են տալիս իրենց կարիերային։ Նրանք ամբողջությամբ նվիրվում են իրենց սիրած աշխատանքին։ Նրանք ջանք կամ ծախս չեն խնայում իրենց մասնագիտական հմտությունները զարգացնելու համար, զոհաբերելով իրենց առողջությունն ու անձնական կյանքը։ Նրանք թիմում լավ են համակերպվում։ Նրանք ունեն կազմակերպչական հմտություններ, նրանք պահանջկոտ են և խիստ իրենց ենթակաների հետ։ Այսպիսի մարդիկ օժտված են ստեղծագործական հայացքով, երևակայությամբ և ստեղծագործականությամբ։ Նրանք իրենց տաղանդները գիտակցում են արվեստի, կառավարման, բիզնեսի, հետազոտությունների և սոցիալական նախագծերի մեջ։ Առողջություն։ Հունվարի 3-ին ծնվածները շատ ժամանակ են անցկացնում աշխատանքի վայրում, ինչը կարող է հանգեցնել առողջության անտեսման։ Անկանոն սնունդը, նստակյաց ապրելակերպը, քնի պակասը և հուզական սթրեսը գերծանրաբեռնում են և թուլացնում օրգանիզմի պաշտպանությունը։ Լուրջ հիվանդություններից խուսափելու համար պետք է բալանսավորել աշխատանքը և հանգիստը, հետևել սննդակարգին, զբաղվել առավոտյան վարժություններով կամ սպորտով։ Մաքուր օդում զբոսանքները կամ բնության գրկում պիկնիկները կօգնեն վերականգնել ուժերը և թեթևացնել սթրեսը։ Այս անհատները հակված են ալերգիաների և մաշկային հիվանդությունների։ Նրանք պետք է պահպանեն անձնական հիգիենան և ճիշտ պետք է ընտրեն կոսմետիկա և կենցաղային քիմիական որոշ նյութեր։ Խորհուրդներ հունվարի 3-ին ծնվածների համար։ Ճկուն եղեք։ Համառությունը և սահմանված ծրագրերի խստորեն պահպանումը խոչընդոտում են առաջընթացին։ Սովորեք ճկուն լինել և արագ արձագանքել փոփոխվող պայմաններին։ Զարգացրեք ձեր տաղանդները։ Կայունության ձգտումը և ձախողման վախը խաթարում են անձնական շահերը։ Ձեր ստեղծագործական ներուժի զարգացումը թույլ կտա ձեզ հետապնդել ձեր կրքերը և ճանաչում ձեռք բերել։ Ավելի շատ ժամանակ անցկացրեք ձեր սիրելիների հետ շփվելիս։ Սառնությունն ու անտարբերությունը զայրույթ և խանդ են առաջացնում ձեր զուգընկերոջ մոտ։ Կարևոր է բացվել ձեր սիրելիի առջև, հետաքրքրվել նրա հետաքրքրություններով, հաջողություններով և անհաջողություններով։